Էլի խարդախության դեպք ունենք, այս անգամ էլ iPhone 14 Pro են բլոկել դարձյալ Telegram-ով, ինչ-ինչ պատճառներով ու պայմաններով համոզում և հեռախոսի մեջ մուտքագրում են իրենց iCloud-ը և հետո բլոկում ու գումար են պահանջում այդ լոքից ազատելու համար։ Շատ դեպքերում դաժե ունեցել ենք դեպքեր, որ մարդիկ հավատացել ու գումար են ուղարկել այդ մաշենիկին, հույս ունենալով, որ ապաբլոկավորում տեղի կունենա։ Ոչ, նման բան տեղի չի ունենա ու նա այնքան կշարունակի ձեզանից գումար ուզել, ինչքան որ դեռ դուք պատրաստ եք վճարել։ Նմանատիպ խնդիրների դեպքում կապնվում եք մեզ հետ ու տեսեք, այս 14 Pro-ի դեպքում մի քանի ժամ տևեց։ Ճիշտ է, վճարովի ծառայությունը բավականին թանկ արժեցող, բայց և հստակ աշխատող ու շատ արագ։ Տեսեք, անթերի բացվեց, սա օֆիցիալ բացման տարբերակ է, որից հետո հեռախոսը կաշխատի նորի նման։ Կարելի է աբնավից անել, թարմացնել, նոր iCloud գրանցել և այլ և այլ։ Ու էս էլ կոպիտ ասած մի հատ մեծ դաս կլինի բոլոր նրանց համար, ովքեր արդեն սենց ծուղակն են ընկել, որ ոչ մի դեպքում էլ իրենց iPhone-ների մեջ ուրիշի iCloud-ը չմուտքագրեն, որտեւ դա նույնն է, ոնց որ քո հեռախոսը նվեր տաս մեկ ուրիշի։ Այսքանը, հետևիր մեր էջին, եղիր տեղեկացված, աշխատում ենք Գյումրիում։